անգամ ասում են թոշակառու ես ձեր չենք տալիս այսինքն թոշակառու ես քեզ վար չենք տալիս սերտիֆիկատ չի հասնում քեզ այսինքն նկատ երևի ձեր տարիքը հաշվի առնելով այո մտածում եմ չեք կարող նապակ սերտիֆիկատ չի հասնում ձեզ բայց եթե չի հասնում սերտիֆիկատը եթե ձեր ընտանիքից մի դուք եք Ընտանիքից մեկն ուզում է, հիմա վարկեր ունենք մենք, ես ընդեղ 3 միլիոն վարկ եմ վերցրել, տունս սարքել եմ, նորմալ տուն։ Թե ոչ, բնական վերցրել, դա ուզում ասեմ։ Հա, ես հիմա գվադրության, ասենք կեսը մարել եմ, կեսից թողել եկել ենք ստեղ։ Եկել եմ, ախանք եկանք, ոչ թե, մեզ ստիպողական, հանել են եկել ենք ստեղ, հիմա գվադրության, այդ մնացածը ես որտեղի ստամ, կամ այդ 500 հազարը որտեղի ստամ, որտեղի ստամ, որ իմ սերտիֆիկատը բաց են աղջկան սալոնով տեկուս։ Այդ հարցերը ոչ լուծեմ։ Բոլոր անդամների վարկային պատմությունը նկարագրված։ Հա, անպայման։ Աղջիկս ասենք, դե մենք ընտանիքով ենք վերցրել, տունը սարքել ենք։ Ոնց որ պետներ վերանորոգել եմ, ոնդեղից 6 ամիս եմ ապրել մեջը, ոչ ավել։ 6 ամիս։ Ու դրանից հետո թողել եկել ենք։ Ես եմ ասում, իր փող այդ գումարը տան, չէ, թող տնով ապահովեն, տնով ապահովեն։ Իսկ վարկերը, որ վճարում են անավարտը մնացել, որ բանկում են եղել։ Արշին բանկներ, ՎՏԲ բանկը, լրիվ նույնն են համայրը։ Ասա բանկն էս գործակցի։ Քեզ ուզում եմ հասկանալ վարկերը որ վճարումները անավարտ են թողել։ Որ բանկում են եղել։ ՎՏԲ բանկում է եւ Արշին բանկում։ Այդ բանկերում է։ Ասկան այդ կոնկրետ այդ բանկերը գնացել եք։ Այո, այո։ Դե ինչ են ասում։ Ասում են ոչ մի բան։ Լրիվ նույն բանն է։ Նույն պատմությունը։ Նույն պատմությունը, ոչ մի տարբերություն։ Հիմա գործակցությամբ մենք իրանցից գումար չենք ուզում։ Թող մեզ տնով ապահովեն։ Տնով թող ապահովեն։ Մենք իրանցից գումար չենք ուզում։ Իրանց տված գումարով ես անգամ հիմա գվադրությամբ լաչինից գոմը չէի ծախի։ Իրանց տված գումարով։ Այդ գումարով ես դե ոնց եմ տուն առնում։ 10 միլիոնով մի հատ տուն ցույց տվեք, ես վերցնեմ։ 10 միլիոնով տուն ցույց տվեք, ես վերցնեմ։ Որ կարանամ ապրեմ մեջը։ Եվ ոչ թե այդքան էլ դնեմ վրեն, նոր տուն սարքեմ ապրեմ։ Մարզերում ինչ գներեն տները հետաքրքրվել են։ Մարզերում ավելի թանկ է քան Երևանում։ Մարզերից էիք բացարձակ չէ։